տղամարդիկ։ Ըստ իս, տղամարդիկ ավելի շատ են տառապում։ Միգուցե հավասար, բայց հաստատ չեն զիջում կանանց։ Ինչու՞, որովհետև տղամարդիկ շատ ավելի շատ են ճնշում իրանց էմոցիաները, չի կարելի, չէ, հատկապես մեր հայկական իրականության մեջ չի կարելի լաց լինել, տղամարդը ինչ իրավունք ունի տխրի, թևաթափ լինի, պառկի, մտածի, ինչ որ անհանգստանա, չէ, նա պետք է միշտ ուժեղ լինի, ոչ մի անգամ չհուսահատվի, ոչ մի անգամ բացասական էմոցիաներ չարտահայտի, հա, ու սենց, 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 այս տղամարդու մոտ մի օր զարգանում է այս պրոբլեմը։ Եվ այստեղ մի կարևոր բան կա, տղամարդիկ ինչու են քիչ դիմում, որովհետև կարծում են, թե դա թուլության նշան է, բայց ասեմ, որ հարգելիներս, բոլորովին հակառակը, տագնապային գրոհները եւ կանանց, եւ տղամարդկանց մոտ, դա հակառակը, նույնիսկ շատ ավելի ուժեղ լինելու նշան է, որովհետև դուք երկար ժամանակ եղել եք շատ ուժեղ, հասկանում եք, շատ ուշադիր լսեք, երկար ժամանակ դուք եղել եք շատ ուժեղ։